Վասիլի Ալեքսանյանին մեղադրել էին Տոմսկ Նեֆտ ընկերության 12 միլիարդ ռուբլի արժողությամբ գույքն ու բաժնետոմսերը գողանալու, փողերի լվացման ու հարկերը չվճարելու համար, սակայն դատարան գործը չէր հասել։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը 3 անգամ պահանջել էր Ալեքսանյանին ազատել կալանքից առողջական լուրջ խնդիրների պատճառով։ Նրա մոտ հայտնաբերել էին ձիահ, լյարդի քաղցկեղ, կալանավայրում զրկվել էր տեսողությունից։ Նման պահանջով հանդես էր եկել նաև Յուկոսի նախկին ղեկավար ու նույն գործով քնվող Միխայել Խոդորկովսկին և հացադուլ հայտարարել։ Արդյունքում Ալեքսանյանը 2008-ին ազատվել էր 50 միլիոն ռուբլի գրավի դիմաց, կալանավայրից տեղափոխվելով քաղաքային հիվանդանոց։ Նրա գործը փակվել է միայն անցած տարի վաղեմության ժամկետը լրանալու պատճառով։ Գործի քննության ընթացքում Ալեքսանյանը բազմիցս հայտարարել է, որ ազատության դիմաց իրեն ստիպել են Յուկոսի մյուս ղեկավարների դեմ կեղծ վկայություններ տալ։ Յուկոսի նախկին թոփ ղեկավարի մահվան վերաբերյալ կարծիք են հայտնել նաև իրավապաշտպանները։ Նրանք բազմիցս պնդել են, որ կալանավայրում Ալեքսանյանը ընդհանրապես բուժօգնություն չի ստացել։ Հանուն մարդու իրավունքների շարժման առաջնորդ Լև Պանամարյովն ասել է, թե Ալեքսանյանը կարող էր ողջ մնալ, եթե նրան այդքան երկար չպահեին քնչական մեկուսարանում։ Լիանա Հակոբյան, ժամը լրատվական։